Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորներ Բաբկեն Թունյանն ու Գևորգ Պապոյանը Անկարայում մասնակցել են Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական վեաժողովի գագաթաժողովին։ Լրագրողների հետ հանդիպմանը падգամավորներն անդրադարձան հարցին, թե ձեռնտու է հայ-թուրքական սահմանի բացումը Հայաստանի համար։ Պապոյանի դիտարկմամբ հայ-թուրքական սահմանի բացումը կզարգացնի Հայաստանի տնտեսությունը։ Ըստ падգամավորի պատմությունները, թե սահմանի բացումը բերելու է իր ձևակերպմամբ ապոկալիպտիկ հետևանքների, ծիծաղելի են եւ իրականության հետ ընդհանրապես կապ չունեն։ Հայ-թուրքական սահմանի բացումը բերելու է Հայաստանի տնտեսական զարգացման, բերելու է աշխատատեղերի ստեղծման, բերելու է բիզնեսների զարգացման, բերելու է հարկերի ավելացման, բերելու է մարդկանց սոցիալական վիճակի էական ավելացման։ Մայրաքաղաքում վերջերս տեղադրված Նեմեսիս հուշարձանի հարցը քննարկել են նաև Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը և Թուրքիայի խորհրդարանի նախագահ Մուստաֆա Շենթոփը։ Թուրքական կողմի համար հասկանալի չէ, թե ինչպես է երկկողմ հարաբերությունների կարգավորման ջանքերի ֆոնին Հայաստանում բացվում նման հուշարձան։ Մենք պատասխանել ենք, ավելի ճիշտ պարոն Սիմոնյանը պատասխանել է, որ եթե կա հարաբերությունները կարգավորելու կանք, ապա չենք կարծում, որ նման իրադարձությունները կարող են խոչընդոտ հանդիսանալ հարաբերությունների կարգավորման համար։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Չավուշօղլուն հայտարարել էր, եթե հուշարձանը չհեռացվի, դրան պատասխան քայլեր կհետևեն։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորները կարծում են, որ Ալեն Սիմոնյանի այցը Թուրքիա բավականին կարևոր փաստ է եւ հույս ունեն, որ դա կնպաստի Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։